Ողջույն բոլորին, տեսանյութում լուսնային երկրորդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 22-ին ժամը 06:50 րոպեից մինչև մարտի 23-ը 07:06 րոպե։ Օրվա խորհրդանիշն է առատության եղջյուր։ Առասպելության մեջ ասվում է, որ եղջյուրն ուներ կախարդական հատկություն։ Առատ խմիչք և ուտելիք էր տալիս նրան, ով տիրում էր եղջյուրին, այսինքն եղջյուրը հարստության աղբյուր է։ Սա տեղեկատվության ժամանակն է և շատ արժեքավոր։ Ուշադիր եղեք այն տեղեկատվության նկատմամբ, որը կստանաք այդ օրը, նույնիսկ եթե ձեզ թվում է, որ դա ձեզ օգտակար չի լինի, որոշ ժամանակ անց ամեն ինչ կարող է փոխվել և դուք կգնահատեք այսօրը ստացված բոլոր տեղեկատվությունը։ Այսօր ցանկություն կունենաք գնել ամեն ինչ, և դրանք ավելի շատ ավելորդ իրեր կլինեն։ Եթե չեք ցանկանում գումար կորցնել, ապա գնումների մի գնացեք։ Փորձեք չտրվել դրան, և հակառակը, եթե ձեզ հաջողվի ինչ-որ մեկին ինչ-որ բան տալ, տիեզերքը կվերադարձնի այն ամբողջությամբ։ Եթե հանկարծ այսօրը ինչ-որ բան կորցնեք, ապա հեշտությամբ բաժանվեք դրանից։ Փորձեք չկիսվել ձեր պլաններով, հակառակ դեպքում դրանք չիրականանան։ Փորձեք զսպել ձեր զայրույթը։ Շատ լավ օր է տնորենի մոտ գնալու և որևէ բան խնդրելու համար։ Այսօրը շատ բարենպաստ է բոլոր տեսակի բացահայտումների և գիտական հետազոտությունների համար։ Նաև կարող եք ճամփորդել։ Երկրորդ լուսնային օրը կարող եք սկսել ծրագրերի իրագործումը, ակտիվ, ինքնավստահ գործողությունների, գիտելիքի նոր ճյուղերի յուրացման, նոր աշխատակիցներ ընդունելու, ֆինանսական գործարքներ ու պայմանագիր կնքելու ժամանակն է։ Մի խոսքով կարելի է հաջողությամբ առավ դուրանել, վաճառել և գնել։ Կարող եք նաև նկարել, ստեղծագործել։ Գիտնականներն այս ընթացքում կարող են լուծել կարևոր խնդիրներ, բացահայտումներ անել։ Հարկավոր չէ զբաղվել դատավարություններով, դատական գործընթացներ մի սկսեք։ Այսօր կարող է մի փոքր ագահ լինեք նաև, ոչ ոքի ֆինանս չտակ, բայց ինչպես վերևում նշեցի, ում օգնեք, այն ձեզ ետ կվերադարձվի։ Եղեք մեծահոգի և բարեգործություններ արեք։ Առողջություն։ Ուշադիր եղեք այս օրգաններին՝ գլուխ, ատամները, լեզուն, տղամարդկանց օրգանները, լեղապարկ, զարկերակին, մկաններին և արյանը։ Այս օրգանները ամենազգայունն են և վիրահատություն չեն թույլատրվում։ Ընդհանրապես աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի թույլատրվում։ Լուսինը ազդում է ինքնազգացողության, տրամադրության և հոգեկանի վրա։ Աշխատեք խուսափել տրամադրության փոփոխությունից, զայրույթ մի դրսևորեք, իրավիճակներ մի ստեղծեք, որոնք կհանգեցնեն վեճերի և կռվի։ Ձեր էմոցիաները վերահսկողության տակ պահեք։ Եթե դուք հիվանդանում եք լուսնային երկրորդ օրը, ապա մի անհանգստացեք։ Հիվանդություններն անցնում են արագ առանց բարդությունների, բայց խորուրդ չի տրվում գնալ ատամնաբուժի մոտ։ Վերանշանակեք այցը ավելի լավ և հարմար օր։ Սպորտի համար այսօրը հակացուցումներ չկան։ Սեր և հարաբերություններ։ Ձեր մեջ ուժ գտեք նոր հարաբերություններ զարգացնելու համար։ Ուշադիր նայեք հակառակ սեռին, միգուցե նա ձեր իդեալն է։ Թող լավ մտքերն ու զգացմունքները ապաստան գտնեն ձեր հոգում և սրտում։ Թող սիրո լույսը չմարի ձեր աչքերում։ Թող ձեր ձեռքերը մնան նուրբ և քնքուշ, իսկ մտքերը պայծառ։ Փնտրեք և կգտնեք ձեր սիրելին։ Գտեք ձեր հոգուն կերոջը, եզակի, խորհրդավոր և ցանկալի։ Լուսինը կօգնի ձեզ։ Կազմակերպեք ժամադրություն։ Առատաձեռն եղեք ձեր զուգընկերոջ նկատմամբ և կպարգևատրվեք ուրախությամբ և սիրով։ Այս լուսնային օրը շատ հարմար է զաքսավորման և ամուսնությունների համար։ Լուսինը նպաստում է ընկերական, սերտ ընտանիքի ստեղծմանը։ Ամուսինները բոլոր հարցերում կձգտեն փոխմբռման, ներդաշնակության և միասնության և ջերմ համաձայնության։ Իսկ նրանց համար, ովքեր նախատեսում են մեծացնել իրենց ընտանիքը, այս օրը շատ բարենպաստ է, նախագծված երեխան արագ կզարգանա և կմեծանա։ Եթե որոշել եք հղիանալ երկրորդ լուսնային օրը, ապա պետք է իմանաք, որ այս օրը կատարյալ է բեղմնավորման համար, հատկապես աղջիկների համար։ Երկրորդ լուսնային օրը զույգերի և սիրահարների համար շատ լավ է ճամփորդությունների գնալը, թեկուզ ծովով կամ ցամաքով։ Երկրորդ լուսնային օրը ծնված երեխան հանգիստ,
ապահով կմեծանա եւ մեծ անհանգստություն չի պատճառի ծնողներին։ Հազվագյուտ դեպքում կարող են ծնվել թշվառներ։ Այսօրը ծնվածի հետ միշտ կարող եք ընդհանուր լեզու գտնել։ Նա ձեզ միշտ սիրով ու հարգանքով կվերաբերվի ու կփորձի անհանգստություն չպատճառել։ Նա շատ է ուտում, բայց երբեք չի կշտանում, քանի որ անընդհատ մաքրման փուլում է։ Այսօրվա երազները սովորաբար մարգարեական են։ Դրանք ակնարկ են ձեր կյանքի ծրագրերի իրականացման համար։ Կարող եք այցելել նաև գեղեցկության սրահ այսօր։ Մարմնի երիտասարդացման պրոցեդուրաների, սնուցող դեմքի դիմակների պատրաստում, տոնիկ և վերականգնող կոսմետիկ պրոցեդուրաներ կատարելու համար։ Իսկ մազերի կտրելու համար բարենպաստ օր չէ։ Կարող եք սկսեք վիճել ձեր զուգընկերոջ կամ երեխաների հետ, ինչպես նաև հարազատների հետ։ Ներկելու համար բարենպաստ օր է, ովքեր չեն ցանկանում ներկել իրենց մազերը, գոնե ներկեք մեկ թել։ Նա ձեզ հաջողություն կբերի ֆինանսական հարցերում։ Դուք կարող եք կատարել ցանկացած տնային գործ, հիանալի է բնակարանում վերանորոգման և ցանկացած շինարարություն սկսելու համար։ Այսօր յուղոտ ոչինչ մի կերեք չի թույլատրվում։ Լուսնային օրը շատ բարենպաստ է անհատական և կոլեկտիվ աշխատանքի համար։ Դուք կարող եք սկսել ցանկացած բիզնես և նախագիծ, հատկապես լավ կլինի վերապատրաստումը և խորացված ուսուցումը, ցանկացած դասընթաց և այլն։ Գործողունները արդյունավետ կլինեն և նյութական եկամուտ կբերեն ձեզ։ Այսօրը կնքված պայմանագրերը կարող են շահավետ լինել, բայց գործնականում դրանք կնքելը շատ դժվար է, քանի որ երկու կողմերն էլ կփորձեն, ինչպես որ ասում են, վերմակը քաշել իրենց կողմ, հա, և պայմանագրի ստորագրումը արդեն կտեղափոխվի մեկ այլ օր դրա պատճառով։ Եվ իհարկե օրվա քարերն են ժեմչուկ, օպալ և սելենիտ։